եւ ինչ պատճառաբանություններ։ Ուրեմն ինչպես եւ սպասվում էր, դատարանը որոշում կայացրեց մերժելու պաշտպանական կողմի բողոքը եւ ամփոփող թողեց Քամիլ Ավասյան առաջնահերթանի դատարանի կողմից կայացված որոշում, այսինքն դատարանը կրկին անգամ կայացրեց քաղաքական որոշում։ Այդ որոշման մասին, որ սպասվում էր այդ որոշումը, արդեն իսկ մենք հայտարարել էինք այն ժամանակ, երբ որ դատարանը գտնվում էր խորհրդակցական սենյակում։ Մեր պաշտպանյալ Պավել Մանուկյանը ինքն էլ հայտարարեց դատարանը, որ որևէ այլ որոշման դատարանից չի սպասում եւ իր համար էր ակնհայտ էր, թե դատարանը ինչ որոշում պետք է կայացնել։ Եվ նա նաեւ նշեց, որ ես չեմ եկել, որ դատարանը ինչ որ բան խնդրեմ։ Ինձ համար ամեն ինչ պարզ է եւ ես ուղղակի իմ խոսքն եմ ուզում ներկայացնել դատարանում։ Պավել Մանուկյանը դատարանում իհարկե ելույթ ունեցավ եւ ներկայացրեց նաեւ իր դիտարկումները կապված նաեւ այն հանգամանքի հետ, թե ինչու տեղի ունեցավ ՊՊՑ գնդի գրավումը, ինչ նպատակ ուներ այդ գրավումը եւ որ դա ինքնանպատակ չէր։ Այդտեղ բարձրացված էին որոշակի քաղաքական հարցեր։ Նա նաև այդ ամենը ներկայացրեց դատարանում, պատճառները։ Ըստ էության դատարանին չէին հետաքրքրում որևէ պատճառներ, դատարանը փորձում էր Պավել Մանուկյանին ընդհատել, սակայն Պավել Մանուկյանը ասում էր, որ ոչ, դուք պետք է լսեք նաև պատճառաբանությունները, թե ինչով պայմանավորված է։ Նա նաև դատարանում ցույց տվեց իր կողմից ստացված մարմնական այդ ծանր վնասվածքները, նշելով, որ իր ձախ եւ աջ ոտքի վրա երևում է նաև այդ զենքի տրամաչափը եւ թե ինչպիսի չթույլատրվող զենքով են իրեն իբրև ճակերտավոր վնասազերծել։ Պավլիկ Մանուկյանը շատ խիստ վիրավորված եւ ասում է, ես չեմ կարող տանել, իմ հոգեկան աշխարհն է նաև խառնվում այդ հանգամանքից, երբ որ նշում են, որ Պավել Մանուկյանին վնասազերծեցին, Պավել Մանուկյանին վնասեցին, այն էլ շատ ծանր եւ կոպիտ ձևով վնասեցին։ Այն դեպքում, երբ որ նա նշեց, որ բարձրաստիճան այրի հետ ինքը ձեռք էր բերել պայմանավորվածություն իր ծանր վնասվածք հասցնելուց ընդամենը 2 օր առաջ։ Նա նշեց, որ տեղի էին ունեցել բանակցություններ շատ բարձր մակարդակով, չնշեց անունը, բայց նշեց, որ տեղի էր ունեցել բանակցություն, ձեռք էր բերվել պայմանավորվածություն, նա բազմիցս նշեց, որ բոլոր տեղերում, բոլորի հետ պայմանավորվածությունների ժամանակ նա նշել է, որ ես այստեղ կզոհվեմ, բայց մեր կողմից անիմաստ եւ անհիմն որևէ կրակ չի արձակվի մեր դիմաց կանգնած այս անմեղ զինվորների եւ ժողովրդի եւ ոստիկանության ժողովրդի մասին խոսք գնալ չի կարող, ոստիկանության աշխատակիցների հետ կապված նա անդադ դա նշում է։ Նա ասաց, որ այդ պայմանավորվածությունից հետո սակայն դաժանորեն իր նկատմամբ կիրառվեց այդ անթույլատրելի զենքը, որը իրեն շատ ծանր տառապանքներ է պատճառում ֆիզիկական։ Ինչի նա նաև անդրադարձավ այն հանգամանքի, որ հերիք չի իրեն այդպես, վնասեցին, հասցրեցին այդ ծանր մարմնական վնասվածքը, անմեղ տեղը վնասեցին նաև իր երեխային, ով ընդամենը փորձում էր հորը օգնություն ցուցաբերել։ Եվ Պավլիկը նաև նշեց, որ երբ որ ասում է ինձ վնասեցին, նա նույնիսկ ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա են եղել այդ աշխատակիցները, ովքեր նրան նկատմամբ կրակ են արձակել։ Նա ասում է, ես ասում եի, որ դե մահաբեր ձեր հաջորդ հարվածին եմ սպասում։ Այսինքն, եթե որոշել եք ինձ սպանել, խնդրեմ սպանեք։ Երեխան, որ մոտեցել է նրան, ասել է, որ ես ընդամենը հորս եմ օգնում, բայց նրանք երեխային էլ այդ ծանր մարմնական վնասվածքն են հասցրել։ Եթե ազատության մեջ հայտնվեր, բուժումը ավելի արդյունավետ չէր կազմակերպվի, որովհետև դատապարտյալների հիվանդանոցում էլի ասում են, որ պայմանները այն իհարկե միանշանակ է, երբ որ անձը գտնվի հիվանդանոցում եւ անմիջականորեն բժիշկների ըսկողության տակ, նամանավանդ երբ որ Պավլիկին շուրջ 3 վիրահատություն են կատարել, որից 2-ը հիվանդանոցում Էրեբունի բժշկական եւ շատ ծանր վիրահատություններ են եղել եւ այժմ էլ վիճակը գտնվում է շատ ծանր, քանի որ այդտեղ ոսկրային խնդիրներ կա, որոնք պետք է թարախակալեն, այդ ոսկորները իրեն շատ մեծ նեղություն են պատճառում եւ սաստիկ ցավեր ունի։ Իսկ այս ընթացքում Էրեբունի հիվանդանոցի բժիշկները արդեն այցելությունները խիստ կրճատել են եւ 10 օրը մեկ են այցելում։ Կարիքա է հաճախ։ Բնականաբար կարիք կա, որտեղ ինքը ցավեր ունի, այնտեղ ընդամենը կարող են ամենաշատը մաքսիմում առաջարկել ցավազրկող։ Իսկ ինչու չեն այցելում տեղակետ։ Չգիտեմ, տեղեկություն չունեմ, բայց ես իմացա, որ այցելել էին անցյալ շաբաթ եւ ասաց, որ միգուցե այս շաբաթվա վերջում հնարավոր է կրկին այցելեն։ Այցելությունները իհարկե ավելի կրճատվել է տևողությունը, մեկ շաբաթ 10 օրվա ընթացքում, մի ժամանակ, երբ որ բժիշկները ավելի հաճախակ էին այցելում, ենթադրվում է, որ քանի որ բուժման պրոցեսը անցնում դրա համար, բայց մեր ենթադրություններն են, որ ինքնին բուժումը ամբողջական չի, քանի որ
վերքերից, դատելով վերքերի մեծությունից եւ խորությունից ենթադրում ենք, որ Պավլիկի մոտ կան այսօրվա դրությամբ լուրջ խնդիրներ։ Իհարկե բժիշկներն ասում են առանձնապես դրա մեջ որևէ բան չկա, դա ապակինման process է, բայց այն ինչ որ ցույց է տալի Պավել Մանուկյանը, կարողանում ենք ենթադրել, որ իր մեջ կան։ Իսկ ինչ ուշադրություն չեն դարձնում։ Չէ, իրանք ասում են, որ մենք ուշադրություն դարձնում ենք, այդպես պետք է լինի, բայց հաշվի առեք այն հանգամանքը, որ սովորական բժշկական կենտրոնում անձը նման պայմաններում անցնում է ամենօրյա թերապիա, այսինքն նաև մերսումներ եւ այլ աշխատանքներ, բայց այս պայմաններում փաստորեն Պավլիկի մոտ այդ ամենը բացակայում է։ Սա խնդիր։ Բողոքարկելու եք որոշումը։ Ենթադրում եմ, որ այո, որովհետեւ պետք է լրացնել բոլոր ներպետական ատյանները, որպեսզի իդեպ այսօր եվրոպական դատարանի վերաբերյալ նույնպես խնդիր բարձրացավ դատարանում, որովհետեւ դատավորները նման որոշումներ կայացնելուց, քաղաքական որոշումներ կայացնելուց իրենք ազատ են, որովհետեւ պետությունը իրենցից ռեգրեսիվ հայցի իրավունքով գումարները հետ չի պահանջում։ Մենք ասենք, որ կգալու է այդ օրը, որ ձեր քաղաքական որոշումների համար, որ դուք անձամբ եք պատասխան տալու։ Մասնավորապես հարցը վերաբերում էր այն ամենին, որ 1 տարի առաջ Պավել Մանուկյանի նկատմամբ այս նույն գործերը միացել են սրան։ Պավել Մանուկյանի նկատմամբ խափանամիջոցի կիրառել էր նույն դատավորը եւ խափամիջոց ներողություն Պավել Մանուկյանի նկատմամբ խափանամիջոցի երկարացնելու վերաբերյալ բողոքի դեմ, որ բողոք էին վերել, լսել էր նույն դատավորը եւ այն ժամանակ դատարանը, վերաքննիչ դատարանը գտել էր, որ հիմնավոր է խափանամիջոցի առաջին արձանի շատ չանցած, կարծեմ մի շաբաթ 10 օր հետո դատախազը վերացրեց որոշում, մենք հիշեցրեցինք դատավորին, որ դու այն ժամանակ էլ քաղաքական որոշում էիր կայացրել եւ դատախազությունը ինքը նորից քաղաքական որոշմամբ փոխեց խափանամիջոցը, այդ դեպքում դատարանը ինչի նման վերաբերվեց, Պավել Մանուկյանը շատ հստակ ասաց, ես ուզում եմ, որ դատարանը լինի հարգելի դատարան, որ մենք հարգենք, բայց դուք տեղ չեք թողնում հարգել։ Ինչ ասաց դատավորը, այդ նույն դատավորը։ Դատավորը չէր հիշում։ Զարմանալի է, որ չէր հիշում, մենք իրեն հիշեցրեցինք, մասնավորապես այն մի դատական պրոցեսում մենք ասել էինք, որ դա քաղբանտարկյալի վերաբերյալ դրույթ էին բերել եվրոպական խորհրդի, ու այսօր հիշեցինք, որ հա հետո եւ հիշեց, որ քաղբանտարկյալի առումով այդ բանը կար, ասեց հա նոր հիշեցինք։ Բայց էությունը հետեւյալն է, որ ցանկացած որոշում դատարանի կողմից պետք է լինի ինքնարդարություն իրականացնող որոշում։ Մենք բոլորս պարզ հասկանում ենք, որ դատարանները իրականացնում են քաղաքական պատվերի շրջանակներում որոշումներ։ Եվ եթե հանկարծ դատախազը որոշի, որ խափանամիջոցը փոխել, նույն այս դատավորը ձեր գնահատմամբ արդեն կհիմնավորի, թե ինչու փոխեց կալանքը, օրինակ գրավով ազատացածի, հա։ Չէ, այստեղ հարցը հետեւյալն է, եթե դատարանը ինքն իրեն հարգի, գոնե նման պայմաններում, մասնավորապես այս դեպքերի համար, երբ որ իսկապես նա տեսել է, որ դատախազությունը հետագայում վերացրել է այդ որոշումը, պետք է որ ասի ընկեր դատախազ, ես բերում եք ինձ, ես հաստատում եմ, հիմնավորում եմ, հետո դուք գնում եք, բացում եք, այդ դեպքում ես ինչի եմ նմանվում։ Այսինքն դատարանը պետք է կարողանա ինքն իր դերը բարձրացնել։ Մենք փորձում ենք դատարանի դերը բարձրացնել, Պավել Մանուկյանը հստակ ասեց. իմ նպատակը նաև դատարանի, իմ գործողությունների նպատակը մեր Սասնա ծռեր, նաև դատարանի դերին բարձրացնելն է, որ երկրում արդարադատություն լինի։ Դատավորի համազգանուն, հա։ Պաշտպանական կողմը պատասխանել է